Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, դուք դիտում եք թունելի վերջում լույսը ժամանակավոր փոխարինող արմ կոմեդին։ Հուսով ենք կգա մի օր, երբ մենք ոչ թե կփորձենք սկանդալներից 2-3-ը ընտրել մեր հաղորդման համար, այլ ստիպված կլինենք նաև շոու բիզնեսի լուրերը, 02-ի լուրերը, ինչ որ Անգլիայի լուրերը։ Բայց այս պահին քաղաքական թորնոգրաֆիան թույլ չի տալիս թուլանալ, այնպես որ էկրանների առաջ դրեք Սանտայի հավատարիմ ընկեր Ռուդոլֆից պատրաստված ստեյքը եւ դիտեք այսօրվանի մեջ։ Մենք ստանում ենք հազարավոր նամակներ նրա մասին, որ արդեն դրել եք զանգակ, like, subscribe, բայց մեզ էլ հասկացեք, մենք ագահ ենք, էլի ենք ուզում, բոլորը դրեք։ Մեզ պետք է ձեր սիրո անդադար ապացույցներ եւ ուշադրություն։ Այնպես որ խզարեք։ Ողջույն։ Ողջույն։ Սա կարծում եմ, որ բոլորին է տարակուսանքի մատնել։ Մարդու իրանքների հարգարժան պաշտպան։ Մերսի։ Ազգային ժողովը հերթական անգամ կորցրեց կուսությունը։ Հերթական մի անգամ չի էդի։ Չէ, մերը այս անգամ գերագույն գենգբենգերը նորից մանրակրկիտ բացատրեց, թե ով էր մեղավոր Հայաստանի ռազմական անհաջողությունների համար։ Պատասխանատվությունը իհարկե ընդունեց, բայց մեղավորը այդ շատ ավելի բարդ մոմենտ է, այստեղ պետքա վերլուծական միտք։ Եվ այդ վերլուծական միտքը չռած աժամբյոնից։ Վերլուծությունը չռած Օտո ֆոն Բիսմարկի դեմքի արտահայտությամբ։ Հակառակորդն էլ է հետևում քեզ։ Ինքը տեսնում է, որ դու գնում ես դեպի մի գիծ 80-ականների զենքերից անցում ես կատարում 2020-ականների զենքերի։ Ինքը հասկանում է, որ երբ որ դու այդ գիծը անցար, քո պոտենցիալը աճելու է, ինքը հասկանում է, որի ճիշտ տեղը խփելու այդ գիծն է, որ դու չհասցնես, մնաս 80-ականների զենքի մակարդակին։ Հակառակորդը երբեք չի հարձակվում, երբ դու 80-ականների զենքով ես զինված։ Երբեք 16 թվականի ապրիլյանը։ Եբա 16-ի ապրիլյանը, հա, անպայման պետք է թող վերջացնի։ Հակառակորդը, որ տեսավ Հայաստանում խելքը գլխին գերագույն հրամանատար է եկել, խուճապից հարձակվեց։ Եթե ճիշտ եմ հասկանում Փաշինյանի դոկտրինը, ինչքան վատ զինված լինենք, այդքան ավելի անվտանգ կմնանք։ Այսինքն եթե օբսիդիանից նիզակներով լինենք, вообще մեր վրա Ամերիկա, որ Ռուսա ոչ ոք չնայ։ Մի պրիմիտիվացրու, առանց այդ էլ վերլուծությունը։ Լավ, ինչի սկսվեց այդ պատերազմը։ Հակառակորդը տեսնում է, որ մի րոպե սպաների աշխատավարձ է բարձրանում։ Հակառակորդը տեսնում է նաև, որ մի վարքյան երկինքը փակ է։ Այ հիմա պետք է հարձակվել, հո չէինք հարձակվելու այն ժամանակ, երբ բաց է երկինքը ու սպաների աշխատավարձը ավելի ցածր էր։ Բայց ոնց որ տրամաբանությունը մի փոքր կաղում է, մի փոքր։ Կլինի այդ աննասուն բառը չասես, երբ Փաշինյանը ելույթն ենք լսում։ Գնես, ըստ էության, երբ Հայաստանը թույլ էր ցածր աշխատավարձով զենքը հին էր, այդ ժամանակ թշնամին չէր արձակվում, իսկ հենց դարձանք տարածաշրջանի գելխեղտ արձակվեց։ Այն ինչ տեսավ հակառակորդը, որ հասկացավ, չէ, այ հիմա պետք է հարձակվել։ Զինվորների սննդի հարց է լուծվում։ Խնդրեք, 1000 ներողություն, օքեյ, շատ շնորհակալ եմ։ Չի կարա սա իրականն է, հասկանում եք, սա տիեզերական թրոլինգ է, ու հիմա այլ մոլորակայինները Մարսի վրա, Ռեյ Բրեդբերի հոգու հետ նստած կայֆավատել են մեր վրա պոպկորն ուտելով։ Չէ, սա իրականությունն է։ Հակառակորդը, որ տեսավ, որ Կլուբնիկը մտավ բանակ, իսկ դրա եւ պատասխանատուն եւ մեղավորը Փաշինյանն էր, որ Կլուբնիկը մտավ բանակ, ասեց, վերջ, պետք է հարձակվել, հենց հիմա, թե չէ վաղը տիրամիսու կսկսեն տալ բանակում։ Ու վերջ, այդտեղ արդեն մենք հայերին չենք հաղթելու պրծ։ Դե ստեղ մի հատ նախկիների գծով տուշ ա ուզում։ Օ, տուշ։ Նախորդ իշխանությունը գիտեք ոնց է կառավարել պատերազմի ռիսկը։ Ամեն ինչ հարելա որ տեսանելիորեն բանակը փլվի, որ ասեն այ խենք այսօր հարձակվում, վաղ կհարձակվենք։ Արա նախկիները, բայց շատ ձկան աչք են, հատուկ թուլացել են բանակը,
որ թշնամին չհարցակվի։ Ես հասկացա, Ռիսկ են կառավարել։ Սաղ տրամաբանության մեջ է, ժողովուրդը մեղավորն է, որ առաջի անգամ նվիրված ու խելացի ղեկավար է ընտրել, ինչը իր հերթին ափերից անել է թշնամու այդ Ալիվյան կլանը տենց այդ նավթա դոլարները։ Դե ստացում մեր էշ խելքը։ Ճիշտ է, նախկինների ժամանակ էլ 16-ին թշնամին փորձեց գրավի Արցախը, չկարողացավ, բայց մտածեց ավելի լավ է, թողնենք մի հատ խելացի դեմոկրատ ուժ գա իշխանության, որ գցենք իր ջեբը, որ կրենք ու գցենք իր ջեբը։ Շատ բարդ տեսություն է, եկեք մի քիչ բարձրացրենք, էլի, թե չսենց չլինի։ Դե կորոնավիրուսի վակցինացիան է գնում, թեթև խորհրդակցություն եղավ առողջապահության նախարարությունում։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ։ Ողջույն։ Ողջույն։ Այսքանը վակցինացիայի մասին վերադառնանք ԱԺ։ Դալիճուն ներկա կապիտուլյացիա ստորագրած միակ մարդը, անունը չենք տա, սկսեց խոսել փաստերի լեզվով։ Փաստերի։ 4 փաստերը ցույց տվեց։ Եկեք փաստերով նայենք ով է։ Դուք եք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ մյուսները ով կա։ Դուք եք դավաճանը, հողատուն, կապիտուլյանտը։ Okay, կոնկրետ որ մասներ ստեղ փաստ։ Ну, եթե մի քիչ էմոցիոնալ ես գոռում, դա ավտոմատ դառնում է փաստ, այսինքն պետք է կամ ներկայացնես ֆիզիկական փաստ, կամ պետք է գոռաս։ Բայց կապիտուլյացիա դա Փաշինյանի ստորագրությունն է։ Այդ ստորագրությունը Հրայր Թովմասյանի գրիչով է ստորագրել, դրանով իսկ պատասխանատվությունը եւ մեղքը գցել է նախկիների ջեբը, Քալդիով փաստորեն։ շախ եւ մատ ճուզողներին։ Իդեպ ճուզողների մասին աննախադեպ շոկային առաջարկ եղավ։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը այսօր հրապարակային առաջարկ է արել երկրորդ եւ երրորդ նախագահներին առաջիկա խորհրդարանական ընտրություններին մասնակցել ազգային համաձայնության դաշինք անվանումը կրող ցուցակով։ Սենց լուրերը մի քիչ ավելի դրամատիկ է պետք կարդալ։ Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկել է Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին միավորվել Փաշինյանի դեմ։ Առաջարկը չի ընդունվել, Քոչարյանը դաշինք է կազմում Հույդայի եւ Վերածնվող Հայաստանի հետ, իսկ ՀԿ-ն Վանեցյանի հետ, Բայց մեկը այդ ինչ տիպի հորի կերպար է համարել Փաշինյանին, որ նրանից ազատվելու համար ձեռք է մեկնել ոխերիմ հակառակորդներին։ Այս առաջարկ ունեցավ երկու ցավալի տուժող։ Դրանք են Նիկոլասեր Լևոնականները եւ Հակա Քոչարյանա-Սերժական Լևոնականները։ Անverջ կարելի է նայել կրակին, հոսող ջրին եւ Լևոնականների արդարացումներին այս միավորման հարցում։ Անverջ։ Իսկ այս հարցին արձագանքեցին իմ քայլի վերլուծական թիմից վերլուծական մտքի լոկոմոտիվը։ Գուցե լոկոմոտիվը։ Չէ, լոկոմոտիվը։ Սա կարծում եմ, որ բոլորին է տարակուսանքի մատնել, այսինքն այդ ինչ կարգի, ինչ աստիճանի վտանգավոր է Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական թիմով, որ թշնամիների հետ կարելի է միավորվել, առավել եւս համարել, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ավելի մեծ սպառնալիք է, քան Թուրքիան եւ Ադրբեջանը։ Իրոք էլի այդ ինչ տիպի ազգակործան ուժ ենք, որ Թուրքից բեթար ենք ըստ առաջին նախագահի։ Նեստ Մարշալը, որ երկիրը ձախողել է, ինչ-որ քս քաղաքական գանգրենա ենք, որը արագ պետք է հեռացնել ու ամեն ինչ անել դրա համար։ Այո, մարդիկ տարակուսում եւ տարակուսում են, բայց Լուլուի հետ համաձայն է աներձակը։ Okay, չզում հստակեցնել ում աներձակը։ Ինձ թվում է կհասկանան։ Օ, ես լսում եմ այդ երաշտությունը։ Օ, աներձակ։ Մենք տեսանք, որ այսօրվա մեր կառավարությունը իդեմս վարչապետի խիզախություն ունեցան չփախչել պատասխանատվությունից եւ դա կարծես թե մի փոքր կամ մի փոքր չէ, մի փոքր ավելի շատ ցավացրել է Հայ ազգային կոնգրեսին Լևոն Տեր-Պետրոսյանին։ Այո, երկրի կեսը կորցնելը չի ցավեցրել Լևոն Տեր-Պետրոսյանին։ Նրան միայն Նիկոլի խիզախությունն է ցավեցրել, մնալ իշխանությանը, այդ ամենից հետո այդ դա ցավեցրել է։ Իսկ այժմ հարց, որը բնականաբար հուզում է քաղաքակիրթ ողջ աշխարհին, Carnegie Center-ը եւ Chatham House-ը էսի Twitter-ում գրել են. Ինչ է մտածում Փաշինյանի եւ Տեր-Պետրոսյանի միասնական անցած ճանապարհի մասին Աղազարյանը։ Չեզում հստակեցնես որ Աղազարյանը։ Ինձ թվում է կկռահեն։ Անպայման վերջումիկներ ելույթ ունենում ու նոր դրում են քվեարկության։ Ես մի
մոտավորապես մի 7 ամիս հետո հասկացա, որ ինքը բանա հիպնոզ է անում։ Հիպնոզի հատկություններ ունի։ Լևոն ակազալսը գիպնատիզորը պնդում է բասկետբոլի քայլող խորտանիշը։ Բեղերը որ տեսնում եք, դա Լևոնի հիպնոսի տակ աճած։ Հիպնոզի տակ է, իսկ մինչ Աղազարյանը պայքարում է հիպնոզի հետևանքների դեմ, Փաշինյանին ասեցին, որ հաշվիչ պալատը ժողովրդավարության բաստիոնի սոցապում կոռուպցիա է գտել։ Փաշինյանը այդ մտահոգությանը արձագանքեց Ալեքսանդր Պուշկինի դայակ Արինա Ռադիոնովնայի վստահությամբ։ Ասենք այդ հարցը, ասենք ինչ նկատի ունեք։ Այդ ինչ նկատի ունեք։ Այդ ինչ որ նկատի ունեք, դուք չեք կարող նկատի ունենալ ու որևէ մեկը չի կարող նկատի ունենալ։ Ես մեկը տենց լավ արտահայտություն կար ուսերեն, Зарубите себя на носу, շնորհակալություն։ Կարող է նոյեմբերի 9-ի համաձայնագրի բանավոր ըմբռնման մեջ կետ կար, որ մեկ պարտավոր է ռուսերեն ֆրազաներ ասի։ Ուրիշ բացատրություն ուղղակի չկա։ Ինչպես ասում է դատիլնի падежи արքան 7 раз отрежь, 1 раз зарежь։ Դե մի քիչ բար ժամանակներ է սպասում, բայց դե без труда не вызовешь и с рыбкой запруда։ Հիմա հասկացա թե խիեր Արինա Ռադիոնովնայի դեմքով է պատասխանը տալիս։ Оставайтесь за нами։ Արա դες բաները մենակ Արա Աբրահամյանի մոտ էին լավ ստացվում են։ Ничего слишком, Ֆիլոսոկրատ։ Չէ, նարիրա մոտ չէր ստացվում։ Իրա մոտ չէր ստացվում։ Եվ այսպես ազգային ժողովում էր Արման Թաթոյանը եւ քննարկում էր մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը։ Կամ ինչպես նրան ասում են, օմբուդսմեն մայմենե պադրուգի։ Կամ ինչպես էլի MIP-ի մասին ասում են, երկրի միակ աշխատող կառույցը, իսկ թե ինչպես իմ քայլում ընդունեցին օմբուդսմենի քննադատությունները, երևում է այս փոքրիկ ու գաղտնի տեսանյութից։ Ձայն չկա։ Չէ, ձայն ցավոք չկա, ինչը թույլ է տալիս տարատեսակ գեղարվեստական սպեկուլյացիաներ անել։ Իսկ մենք ունենք տարատեսակ գեղարվեստական սպեկուլյացիաներ։ Այո, դեռ Չարլի Չապլինից մնացած այս տեսանյութը։ Ինչ որ սենցոտ էր էլի երևի։ Միքայել Զոլան ինչ էր անում այդ ռասբերատոմը։ Դե ինքը որպես մախ էր երևի, տենց ընդհանուր մորոզային ֆոն էր ապահովում, բայց մենք անցնենք քննադատություններին, որտեվ Թաթոյանը լավ հերվից սկսեց կորոնավիրուսից։ Ինչ կապ ունի մարդը դիմակը պատշաճ չի դրել կամ դիմակ չի դրել ազատությունից զրկեն տանեն ոստիկանություն։ Բա հələ բերման ենթարկելու ինստիտուտը չկայացած էր Հայաստանում, չէ՞։ Բա եւ կայացած էլ չի։ Եվ ստացվում էր, որ ինչ էր առաջանում կողմնակի բացասական հետևանքները։ Անհամաչափ ուժի խնդիր էր գալիս 3-4 հոգով մարդուն բերման էին ենթարկում, ինչի համար դիմակ չկրելու համար։ Բա իրականում ոչ թե պետք է բերման ենթարկեին ազատությունից զրկեին, այլ պետքա դիմակ տային մարդուն։ Միփ ջան, բա դրամատուրգիան, բա շոուն, բա YouTube-ը, քանի դիտում կուներա որ անցորդին մոտենան դիմակ տան վիդեոն։ 50-ից 100։ Իսկ եթե 4 ոստիկանով հավեսով մի հացից փռում են ասֆալտին, վրենցից նստում ճզում են ձեռնարկտաները, հետո գցում են ավտոն, այդ արդեն 100 հազարավորների։ Իսկ եթե Լիլի Մորտոնը անցորդը միլիոններ։ Այո, ընդհանրապես իմ մոտ բարսա որ մեր կառավարությունը մեր մասին մտածում է մոտարպես սենց։ Այսինքն բացի ծեծից ուրիշ լեզու չեն հասկանում։ Իսկ կոնգրեսմենը կամած հասավ ամենահարդքոր թեմաներին։ Դուք գնացել եք այդ Գորիսից Շուռնուղ կամ Կապանից ճակատային գնացող գյուղի հատվածը, բայց օրինակ մի հատ ավտովթար եղավ։ Եկան ադրբեջանցիները, իրենց հատվածն է, չէ՞, դուք էլ ասում եք ձայն մի հանի, միջազգային կառույցներին էլ ես ձայն չեմ անում, որպեսզի չլսեն։ Ով է իրենց, այո, դուք եք ասում մեդիա տերորին ես միացել։ Հիմա այս հարցը, մի րոպե, ես հարց եմ տալիս, մեր քաղաքացուն օրինակ գալու են բերման ենթարկեն։ Ադրբեջանի քննչական մարմինները տարածքային իրավազորություն է, ստացվում պետք է գան հարցաքննեն։ Ես արդարադատության նախարարությանը պաշտոնական նամակ եմ գրում, ասում
հարցնում ժողովուրդ ինչ է կարել, ոչ էլ հրապարակել եմ այդ նամակը, այ որ նա մանիպուլյացիա չլինի։ Այդ մարդիկ էլ չգիտեն ինչ ասել։ Հա, բայց պետությունը adekvat արձագանքել էր այս հնարավոր իրավիճակին։ Հա, երբ։ Ոնց։ Չես հիշում ԱԱԾ-ն պատրաստել էր այս թղթիկները թեժ գծի համարներով հենց այս դեպքի համար։ Ну, բայց ախր արդյոք դա լուծում է։ Սերգեյ, լամինացված էին թղթիկները։ Այ այդ ուրիշ, այ դա ես չգիտեի։ Իսկ այդ ինչ մեդիա տերորի թեմա էր։ Դաթոյանին մեդիա տերորին աջակցելու մեջ մեղադրեց իմ քայլական Մարիա Կարապետյանը։ Մարիա Կարապետյանը, որը հայտնի է որպես հեղինակա, ինչով է։ Պրոստը Մարիա։ Պրոստը։ Ուրեմն ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովում ես եւ Տիկին Սամսոնյանը միասին ենք աշխատում, այս մասին առիթ եմ ունեցել ասելու։ Եվ այնտեղ, երբ ես ելույթ եմ ունենում, Բանը, գիտեք քանի հոգու հետաքրքիր ձեր ու Անի Սամսոնյանի փոխհարաբերությունները։ Երկու, ու այդ երկուսը մենք չենք։ Այո, Անի Սամսոնյանն ու դուք եք, էլի ոնց որ ծամեմ միջև վերջ։ Մեկ էլ շատ հավես կլինի, որ երկրի ամենակարևոր ամբիոնից խոսելը, ասես մի քիչ կտրվեք այդ հեռախոսից, անկախ նրանից, նույն եթե շատ հրատապ մեսիջ է, եթե 700 լայք է ձեր նկարը ստացել, անգամ եթե Candy Crush-ի վերջին աշխարհն եք հասել։ Կարող է դասին վերաբերող բաներ նայում։ Մարդու իրավունքների հարգարժան պաշտպան Մերսի։ նոյեմբերի 9-ից հետո եւ հատկապես դեկտեմբեր ամսին հանրությունը ենթարկվում էր մեդիա տերորի, սուտ կեղծ լուրերի միջոցով, որոնց նպատակն էր տագնապ հարուցել եւ խախտել առանց այն էլ փխրուն հանրային հոգեկան անձեռնմխելիությունը։ Սկսած դեկտեմբերի 17-ից, պարոն Թաթոյան, դուք բարբերաբար ահազանգել եք սահմանագծման եւ սահմանազատման մասին։ Կարծես նման գործընթաց իսկապես տեղի էր ունենում։ Ջանիկ, ախր պետական մարմինները մոշ քնած էին հայտնի միասմբակ կենթանու ականջում այդ օրերին, ինչ որ մեկը պետք է անդրադառնար այդ դեպքերին, երբ թշնամին մտնում էր ինչ-որ գյուղեր, ասում էր, այսքանը մեզ, այսքանը ձեզ, այս մերն է։ Սոտկի հանքը, որ մտան ոչ հմեկից իմացանք, ոչ ԱԺ-ից, ոչ դոգից, որը յուրօրինակ մեդիա ոչ դոգ է դարել։ Ու ստեղ արդեն ոնց որ մի խոսքով այսպիսի Թաթոյան դուք չեք տեսել։ Ну, մեծ հաշվով դուք ուրիշ Թաթոյան չեք էլ տեսել, եւ միակ հայտնի Թաթոյանն է։ Հերիքալա վարա դե Այդ մեդիա տերորի մեջ եք մեղադրում մարդու իրավունքների պաշտպանին։ Տիկին Կարապետյան լուրջ եք ասում, բա ինչպես հասկանանք այն, որ մարդիկ պատերազմից հետո գտնվում էին տեղեկատվական բլոկադայի մեջ։ Պետությունը ворթեգրել էր չափազանց սխալ քաղաքականություն։ Անընդհատ ասում էին, ոչ մի տեղի չի ունենում, ամեն ինչ նորմալ է։ Արդյունքում ամբողջը գալի լցվում էր ապատեղեկատվությամբ։ Մարդիկ ապրում են սահմաններում, պետական սահմանում, մարդիկ ապրում են գյուղում, եկել են ադրբեջանական զինվորականները, շոկի մեջ են մարդիկ հայտնվում։ Պետությունը փոխանակ գնա նրանց հետ աշխատի, ոչ միայն աշխատանքներ չի տանում, նաև հայտարարում է, թե ամեն ինչ նորմալ է։ պետք է հավատային իշխանության տարածած ինֆորմացիային, որ ամեն ինչ լավ է, գերիներով ինքնաթիռ է վերադառնում, Իսկանդերը 10% սովապայթել, ոնց կարա սեփական աչքով տեսածը համատվի պետական ինֆորմացիայի հետ։ Ընդհանրապես շատ բոց է, երբ հենց իրանք են բոլորին մեղադրում մեդիա տերորի մեջ, բայց ասենք հերթով բացահայտվում են ծերից ծեր կեղծ Perfect TV-ներ, Facebook խմբեր, որտեղ իրանց քննադատողներին ուղղորդում են, կազմակերպում են այս կամ այն ստատուսի տակ ամենավերջին հայհոյանքները գրել։ Այդ մեդիա տերորի հետ իրանք կապ չունեն։ Իսկ բոլոր մնացածը ասես մեդիա տերորիստ են։ Թաթոյանը մեկ այլ շատ կարևոր դիտարկում արեց, թե ինչու ասել թե սաղ ցենտրը լավագույն միտքը չէ։ Ադրբեջանի նպատակն է հիմա աշխարհին ասել ամեն ինչ հիանալի է, ոչ մի խնդիր չկա, ինչ ա եղել, Հայաստանն էլ ամեն ինչ, իրանք էլ են ասում, որ ամեն ինչ նորմալ է, այդ Հայաստանից որտեղից եք լսել, որ բողոքել։ Դե եկեք ըմբռնումով մոտենանք։ Իմ քայլին մի քիչ դժվար է համ բողոքներ բարձրաձայնել, համ էլ բոլորին համոզել, որ ամեն ինչ հրաշալի է, ծիածաններ, միայղջերներ ու թիթեռնիկներ են, ապագա կա, հունիսի 29-ին ընտրեք մեզ։ Ու քանի որ Թաթոյանին արդեն բարկացրել են, նա վերհիշեց նաև դեպքեր, երբ հենց պետական պաշտոնյաներն են դիմում մեդիա տերորի ու հայհոյանքի։ Օ, այն Ավանի փող չաղապետ, չէ։ Ուրիշ դեպք։ Դրան երբ են հասնել։ Պաշտոնյաները տեսել եք ինչեր են անում։ Ես բոլոր ապացույցները ունեմ։ Հայոյանքներ են գրում, պաշտոնյաները գրում են, լայքում են բարձրաստիճան պաշտոնյաները։ Դա անուղղակի բռնության տարածում է։ Այդ պաշտոնյաները պետք է ընդհանրապես պետական կառավարման համակարգի հետ կապ չունենան։ Նրանք որտեղից են եկել հայտնվել պետական համակարգում։ Կարող ենք ինձ ասել, ինչ գործ ունի շուկայի տեսչության, ավարտում եմ։ Շուկայի տեսչության վերահսկողության մարմնի աշխատակիցը սեռական հայոյանքա տալիս լրատվ բանում համացանցում լրագրողի։ Կարող եք ասել։
Չէ, իրանք մաքսիմում կարող են ասել, որ բանը ժամանակը ձեր սպառվեց։ Իդեպ այժմ նաև գլխավոր դատախազն էր ու հետաքրքիր զարգացում ստացավ վարչապետի խորհրդական Աննա Վարդապետյանի գործը։ Եթե չեք հիշում դեպքը, որտեղ կարար տպավորություն ստեղծվել, թե քննիչին վարչապետի գրասենյակից ուղղորդում են, մի հատ թարմացնենք այս գործը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ գործարար Ռուբեն Հայրապետյանի եւ նրա որդու Ռաֆիկ Հայրապետյանի քրեական գործերով Փաշինյանի խորհրդականը քննիչին ցուցումներ է տալիս։ Կարելի է ենթադրել, որ տեսանյութերը տարածողներին հասանելի են դարձել քննիչ Այվազյանի էլեկտրոնային հասցեն կոտրելու միջոցով։ Հետո քննիչը ասեց, որ հա իմեյլն է կոտրել են։ Այսինքն ապացուցեց, որ մեղադրանքները track change-երով խմբագրել է, բանկային գաղտնիքը սենց իրար ուղարկել են ու այդ իրոք եղել է։ Բանկային գաղտնիքը կատներով մեմ չի էլի, որ սենց ում ասես զատիկի շնորհավորանքների նման Viber-ով կամ mail-ով ուղարկվի։ Ընդհանրապես պետք չի էլի այդքան հաճախ ուղարկել։ Գործով վարույթ էր սկսել, լսենք գլխավոր դատախազին ինչ ցնցող բացահայտումներ են արվել։ Խոսքը վերաբերվել է կոնկրետ մասնագիտական քննարկումների մասին։ Այսինքն վարչապետի խորհրդական իրավունք ունի մասնագիտական քննարկում անցկացնել։ Նա որպես վարչապետի այդ փաստական տվյալների այդ նյութերով ձեռք բերված, նա որպես վարչապետի խորհրդական չի գործել։ Հա՞։ Track change-երով մեղադրանքի տեքստը խմբագրել որպես հոբի, բարեգործություն, ապրիլ 1-յան պրիկոլ։ Հիմա որ այստեղից քայլենք, դուք մոտենակ ասեք, ես այսպեսի մի հատ իրավական խնդիր ունեմ։ Բայց դուք իրավունք ունեք օրինակ իմ մասով քրեական գործ խմբագրել։ Դուք իրավունք ունեք խմբագրել։ Որ գաք ինձ հարցնեք, այսպեսի իրավական խնդիր ունեմ։ Ինչ կարծիք եք, ես կարող եմ չզլանամ եւ ձեզ իրավական խորհրդատվություն տալ։ Հիմա բարի կամքի դրսեւորում է թույլ տվել այդ աղջիկը։ Այո։ Հա, ոչ թե որպես խորհրդական, ուղղակի ինժեներական, որպես խորհրդ է տվել էլի։ Էն էլ ասելա, հələ մի հատ էլ բանկային գաղտնիք հանդիսացող տվյալներն էլ կնայես, որ խնդրեմ։ Էն էլ ասելա, հոп, մի րոպե, որպես վարչապետի խորհրդական, թե ուղղակի որպես քրիստոնյա մարդ տեսակ։ Իհարկե որպես մտերիմներին հասնող, հարևանին հասնող քրիստոնյա մարդ տեսակ։ Ու դե ինքն էլ որպես հասնող հարևան հայ մարդ տեսակ նայելա, ինչը պետքա դզմրտել է հետ ուղարկել։ Կարգավիճակը չի խոչընդոտում մարդկանց այստեղ կարևորը թե ինչ հարցերում խորհրդատվություն իրականացնելու։ Կոնկրետ քրեական գործի իրավական հարցի մասին է խոսքը։ Ինչ իրավական հարցի մասին է խոսքը։ Եթե այդ իրավական դե շատ լավ, հիմա ես ասում եմ կապ ունի։ Ես ասում եմ կապ ունի։ Ես արդեն 3 կիլո պոպկորն եմ ձեռք բերել ու սպասում եմ Transparency International-ի նմանատիպ կառույցների բոլոր զեկույցներին այս տեքստի առնչությամբ։ Իսկ եթե արդարացնեն, մեկը հավասարաչափ հաճելի է ալնելու կարդալ այդ տեքստը։ Բայց ինձ թվում է մենք այս պահը թերագնահատում ենք։ Նա ինչ թույն ատմասկա է բոլորի համար։ Օրինակ Նիքսոնը կարող ասի ցերեուն ինձ քարոզարշավի ժամանակ օգնել է ոչ թե որպես պետական կառույց, այլ որպես բարի սամարացի հասնող կուլտուրական ինտելիգենտ ամերիկացի մարդ տեսակ։ Clinton Monica Lewinsky case-ը։ Հա, այդ լաքեն կապույտ շորիկի վրա ես եմ թողել, բայց ոչ թե որպես ԱՄՆ նախագահ, որպես սիրահարված ռոմանտիկ մի պատանի։ Փաշինյանը որ ասեց Իսկանդերի 10%-ն է պայթել, կարասի ես որ գործել եմ ոչ թե որպես վարչապետ, այլ ուղղակի որպես ինտերնետ տրոլ։ Մնացեք մեզ հետ եւ խուսափեք պատասխանատվությունից։ Սիրելիներս, այսքանն էր այսօր Arm Comedy-ն։ Վերջում առաջարկում ենք դիտել օրվա վիդեոբոցը։ Носят союзнический характер и строятся они на принципе стратегического партнерства и братских отношений между нашими народами. И я рад констатировать, что за последние месяцы наши отношения еще более окрепли в очередной раз. Մարիա Զախարովայի դեմքը տենաս ինչ էր մտածում այդ պահին։ Երևի մտածում էր արդյոք պայմանագրի մեջ կար բռնաբարել ռուսաց լեզուն արտգործնախարարի ներկայությամբ կամ էլ Իսմայել Լավրովի հայտնի մեմն էր հիշել այդ պահին, որ այսինքն, բայց չասենք։ Fancy gloves though, where's all my kid the baby? So there's never a tracer at my boot, but I've been on a sidewalk one Saturday morning, don't you know? Lies about